Երևան Մոսկվա փոխադարձ մեղադրանքների ֆոնին լարվածության նոր առիթ է դարձել տեղեկությունը, որ Հայաստանում սպասվում են հայ-ամերիկյան զորավարժություններ։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ նման լուրերը մտահոգություն են առաջացնում հատկապես ստեղծված իրավիճակում։ Նրա խոսքով Կրեմլը խորապես կվերլուծի այդ լուրերը և կհետևի իրավիճակին։ Դաշնության նախագահին առընթեր արտաքին հարաբերությունների խորհրդի անդամ Բոգդան Բեսպալկոն նույնպես անդրադարձել է հայ-ամերիկյան վարժանքներին։ Նիկոլ Փաշինյանը սկսում է փորձել Ռուսաստանի համբերությունը ձեռնարկելով մի շարք ցուցադրական քայլեր, որոնք ակնհայտորեն անընդունելի են Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների համար, ասել է նա։ Փորձագետը նշել է, հապկից Հայաստանի դուրս գալու վտանգ կա, բայց քանի դեռ դա տեղի չի ունեցել, Բեսպալկոն ՆԱՏՕ-ի հետ զորավարժությունը համարում է շանտաժ։ Արցիվ գործընկեր 2023 հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունը Հայաստանում տեղի է ունենալու սեպտեմբերի 11-ից 20-ը։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ դրանք անցկացվելու են խաղաղապահ բրիգադի զար ուսումնական կենտրոնում և նախարարության ուսումնական կենտրոններից մեկում։ Վարժանքի նպատակն է բարձրացնել այն ստորաբաժանման պատրաստվածությունը, որը ընդգրկված է ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ծրագրում։ Իդեպ Բելարուսում շարունակվում է հապ փոխգործակցություն 2023 զորավարժությունը։ Հնարավոր ահաբեկչության դեմ պայքարելու կանոններն են այսօր պայմանական մարտի դաշտում փորձարկել զինվորականները։ Բրեստ քաղաքում զորավարժություններին մասնակցում են ՀԱՊ պետությունների ալմազ հակաահաբեկչական հատուկ ստորաբաժանումները, փոթորիկ հատուկ նշանակության ջոկատը և Բելարուսի զինված ուժերի սակրավորատեխնիկական ստորաբաժանումը։ Ինչպես գիտեք, Հայաստանը հրաժարվել է մասնակցել այդ զորավարժություններին։ Впервые в истории учений, где участвовали Զորավարժությունների պատմության մեջ առաջին անգամ, որին մասնակցել են հատուկ ջոկատայինները, կիրառել են հետախուզական հարվածային ATS-ներ ահաբեկիչներին հարվածելու համար։ Ջրասույզներ են մասնակցում զորավարժություններին, կիրառում ենք լողորթական սարքեր։ Մենք մշակել ենք պատաններին ազատ արձակելու ինչպես հին, այնպես էլ նոր մեթոդներ։